Մեր ձևով շարժումը իր աջակցությունն է հայտնում վեհարանին եւ վեհափառին եւ իր աջակցությունը հայտնելու համար էլ այսօր կալանավորված է Սամվել Կարապետյանը։ Այսօր այստեղ հավաքվելով ինչ սպասելիքներ ունեք դուք, արդյոք ձեր աջակցությունը տեղ կհասնի, արդյոք որ զգաստության կոչ արեցին, գործող իշխանությունը հետամուտ կլինի։ Մեր ձևով շարժումը մենք բոլորս կանգնած ենք մեր եկեղեցու կողքին, կանգնած ենք ամուր, սարի նման։ Մենք հորդորում ենք համախմբվածություն, համերաշխություն, մեզ այս իշխանությունները անընդհատ փորձում են պառակտել, բայց մեր ազգը չի պառակտվի, համոզմունքով ասում եմ եւ կարծում եմ, որ մենք այսօր կտեսնենք այդ համախմբվածության արդյունքը եւ եկեղեցին միշտ եղել է համախմբող մեր ազգին հազարամյակներ շարունակ ու եւ մենք պետք է շարունակենք համախմբվել եկեղեցու կողքին։ Գործող իշխանության նպատակը ո՞րն է։ Ասեցի, պառակտումը, որևիցե տեղ, ամեն տեղ պառակտումն է, մեր ազգի պառակտումն է եւ այս իշխանություններին դա չի հաջողվելու եւ առհասարակ որևիցե իշխանություն եւ առհասարակ որևիցե իշխանական կամ որևիցե քաղաքական ուժ չի որոշում, թե ով պետք է լինի վեհափառ եւ առհասարակ եկեղեցում որևիցե որոշումներ չեն կայացնում։